Բանակցությունների սեղանին Ղարաբաղյան հակամարտության փուլային կարգավորում ենթադրող փաստաթուղթ է դրված։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտնի հայտարարությունը լրագրողները ևս մեկ անգամ հիշեցրին Հայաստանի արտգործնախարարին, խնդրելով հաստատել կամ հերքել այդ փաստաթղթի առկայությունը։ Հայաստանի գլխավոր դիվանագետը դիվանագիտորեն պատասխանեց. Եղել են մեկնաբանություններ նաև իմ մակարդակով, Հոսնակի մակարդակով, և հիմա մենք բնականոն պետք է շարունակենք աշխատել, առավել նորից այսպես այս հարցը թափտալու կարիք չկա։ Կա այս հարցում ընկալումների խնդիր, թե ոչ, ճշտող հարցին ի պատասխանել Զորա Մնացականյանը կրկին դիվանագիտորեն հղումարեց ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում Ռուսաստանի հետ տարվող աշխատանքին։ Շարունակական այս երկու տարվա մեջ բավական ընդարձակ աշխատանք, բավական ընդարձակ հնարավորություններ խոսելու մեր դիրքորոշումների, ընկալումների մասին, որի մասին ես ասում ընդարձակ խոսել եմ, և այդ առումով հիմա մի շրջանը, երբ որ մեզ ուղղակի պետք է սպասել և պահպանելով կայունությունը, պահպանելով զինադատարի ռեժիմը, անցնել այս փուլը և հետո ներգրավել մեր աշխատանքի մեջ նորից։ Մնացականյանը նշում է, իր ադրբեջանցի գործընկերոջ հետ Ժնևյան վերջին հանդիպմանը քննարկում է եղել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի բոլոր հարցերի շուրջ։ Այդ ժամանակահատվածում ես արդեն ասել եմ այսօր, մենք մշտապես կապի մեջ ենք համանախագահների հետ, շատ անմիջական, շատ արագ և միմյանց տեղակենք պահում։ Սերգեյ Լավրովը հայտնի տեսակոնֆերանսի ընթացքում խոսել էր նաև գազի սակագնի նվազեցման հնարավորությունից, ասել էր, որ տրամաբանություն տեսնում է գազի գնի վերանայման հարցը բարձրացնելու մեջ և հավելել, բայց այդ դեպքում պետք է մինչև վերջ տրամաբանված լինել։ Երբ Հայաստան և Բելարուսի համար գործող գինի շուկայականից 2-3 անգամ ցածր էր, դա անկալվում էր որպես իրողություն, և ոչ ոք չէր ասում, որ դա քաղաքականություն է։ Համոզված եմ, որ դիմումների քննման ընթացքում, իսկ դրանք վերջին շրջանում եղել են և Բելարուս գործընկերներից, և հայ գործընկերներից, մեր դաշնակցային հարաբերությունները իհարկե հաշվ են առնվում, բայց երևի ճիշտ չէ այդ մասին հիշել միայն այն ժամանակ, երբ իրավիճակը դառնում է տրամագծորեն հակառակ այն իրավիճակին, որ կար 3-4 տարի առաջ։ Կոնկրետ Հայաստանի դեպքում խնդիրներից մեկը այդտեղ ձևավորված ներքին սակագներն են, դա քրոնիկ ու մի քանի տարի չլուծվող խնդիր է։ Լավրովը նաև խոսել է ռուսական ընկերությունների դեմ Հայաստանում հարուցված քրեական գործերի մասին։ Եթե խոսում ենք դաշնակցային հարաբերությունների մասին, ապա դրանք պետք է դրսևորվեն բոլոր ոլորտներում։ Մենք մեծ հույս ունենք, որ վերջին 2 տարիների ընթացքում Հայաստանում սկսված դատական գործընթացները համատեղ ձեռնարկությունների դեմ, այդ թվում Հարավկովկասյան երթուղու, կկարգավորվեն առանց դրանց խառնելով բաներ, որոնք անհամատեղել են դաշնակցային հարաբերություններին։ Գործընկերոջ այս հայտարարություններին ի պատասխան մեր արտաքին գերատեսչության ղեկավարը չհերքեց, որ խնդիրներ իրոք կան։ Մենք ունենք դաշնակցային հարաբերություններ Ռուսաստանի հետ, որի օրակարգը չափազանց ընդարձակ է, չափազանց մեծ է, որի մեջ մենք ունենք հարցեր, և այդ հարցերը մենք, եթե չունենանք խնդիրներ, ուրեմն ինչ-որ խնդիր ավելի խորքային կա, և ունենք հարցեր, խնդիրներ, որոնք երկու դաշնակից բարեկամ երկրներ միմյանց հետ քննարկում են, որևէ մենք ամենայն դեպս մտադրված ենք այդ ոգով, ինչպես որ աշխատել ենք վերջին 2 տարվա ընթացքում, նույն ոգով, նույն վճռականությամբ շարունակել աշխատել մեր ամբողջ ծավալի շուրջ երկու օրակարգի։ Գազի հարցը մեր համար չափազանց էական նշանակություն ունի, մեզ համար, Հայաստանի համար, և շարունակել ենք քննարկել ռուսական գործընկերների հետ։ Արտգործնախարարը կրկին դիվանագիտորեն էլ արձագանքեց Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հարցում հայկական կողմին ինչ-որ բան պարտադրելու հարցադրմանը։ Մենք չենք կարող ստեղծել իրավիճակ, երբ որ մեր ժողովրդի համար անվտանգային համակարգը առնում է խոցելի, և այդ առումով մենք շահանակել ենք, բայց կխնդրեմ, որ ճիշտ հասկանաք, որ մեր մեթոդը, մեր մեթոդը աշխատանքային կառուցողականն է, և այդ մեթոդով շարունակում է, բայց կառուցողական չի նշանակում, որ մենք կարող ենք աշխատել մի իրավիճակի մեջ,
Մնացականյանը առադարձավ նաև Ադրբեջանի պաշտպանության նախարարի այն հայտարարությանը, ըստ որի առաջնագծում առաջիկայում հնարավոր են սրացումներ, հիշեցրեց, սպառնալիքի լեզուն չի աշխատելու բանակցային գործընթացում։